Այսօր պատրաստում ենք շատ համեղ խրթխրթան պանրիկներ։ Նախ ձվի սպիտակուցին ավելացնել աղ, լավ հարել, մինչև որ ունենանք այ այսպիսի սպիտակ զանգված։ Սուլուգունի և մոցարելլա պանիրները անցկացնում ենք մանր քերիչով, կարող եք վերցնել նաև պանիրներից ընդամենը մեկ տեսակը։ Ավելացնում ենք նախօրոք հարված ձվի սպիտակուցին, ավելացնում ալյուր, լավ խառնում և ձեռքերի օգնությամբ պատրաստում փոքրիկ գնդիկներ։ Գնդիկները պատում ենք պաքսիմատով, իսկ այդ ընթացքում տաքացնում բուսայուղը։ Բուսայուղի մեջ պակում ենք մոտ 3-4 րոպե, անընդհատ խառնելով, որպեսզի գնդիկները իրար չկպչեն։ Երբ որ ունենանք այ այսպիսի գեղեցիկ գույն, հանում ենք թղթե անձեռոցիկի վրա, ապա 2 րոպե անց կարող ենք մատուցել ձեր իսկ ցանկացած սոուսով։ Ես նախընտրում եմ սխտորի սոուս։ Բարի ախորժակ։